Ես փորձեմ մի քանի բառերով նաև անդրադառնալ մշակութային քաղաքականության եւ մեր պատկերացումներին։ Ես պատահական չեմ համարում, որ 25 տարիների ընթացքում զինադադարից հետո այդ ոլորտում իմ կուսակից ընկերները ունեցել են պատասխանատու դեր եւ դերակատարություն նախարարի կարգավիճակով, այլ կարգավիճակներով, եւ այստեղ կա շատ լուրջ տրամաբանություն եւ իրականությանը համապատասխանող նաեւ գործընթաց, որովհետեւ չի կարող դաշնակցություն անտարբեր լինել մեր ազգային մշակույթի նկատմամբ, չի կարող նաեւ մեր պետական պետությունը, պետական կառույցները, իշխանությունները չեն կարող այդ ոլորտում չներգրավել կուսակցական մեր կառույցներին եւ մեր ընկերներին պատասխանատու կարգավիճակով կամ այլ պարտականություններով, որովհետեւ դաշնակցությունը լինելով նաեւ Սփյուռքում գործող համահայկական կառույց, տասնամյակների ընթացքում իր կողքին ունեցել է այնպիսի ուղեկից միություններ, որոնք որ ամբողջականացրել են մեր պետականության այն բացը, գոնե սփյուռքահայության ներքին կյանքում տարբեր ոլորտների պատասխանատվություն են ստանձնել, եղել են հանձնառու որպես բարեգործական կառույց կազմակերպություն հայոցության միջոցով, որպես մարզական միություն հոմենտմենը, հայ մարմնակրթական ընդհանուր միությունը եւ վերջապես մշակութային մեր կյանքը, կրթություն, մշակույթ ամփոփվել է համազգային հայ կրթական միության միջոցով, որի գրասենյակը մենք արդեն իսկ այստեղ ունենք, մոտ 2 տարի է, չէ, Հերմինե։ Եվ Հերմինե Ավաքյանը հենց այդ գրասենյակի պատասխանատուն է եւ փորձում է ոչ թե ամբողջականացնել, մի քիչ ճիշտ չէլի, բայց լրացնել այն բացը կամ այն ռեսուրսները ներգրավել, որով կարող ենք մեր մշակութային կյանքում որոշակի աշխուժություն մտցնել։ Ես ծանոթ եմ մշակութային կյանքի եւ մեր մշակութային ոլորտի հայեցակարգի նախագծին։ Ես առույթ ունեցել եմ մեր պարոն Հովանեսյանի հետ, պարոն Շախվելյանի հետ այդ հարցերը քննարկելու նկատի առնելով վերջին շրջանի երկու մշակութի նախարարներին, եւ նաեւ ի ուրախություն ձեզ մեզ բոլորի ասեմ, որ ամեն մի ոլորտում չէ, որ կա համապատասխան կատարված աշխատանք, այսինքն հայեցակարգի մշակում եւ հայեցակարգային մոտեցումներ։ Ցավոք սրտի մեր պետական համակարգում հենց այդ հայեցակարգային մոտեցումների բացն է, որ հիմնականում առկա է, եւ երբեմն մենք տեղապտույտի մեջ ենք հայտնվում հենց այդ հայեցակարգային մոտեցումների եւ համապատասխան փաստաթղթի բացակայության պատճառով։ Մշակութային ժառանգության պահպանման ուղղությամբ տարվող աշխատանքները բնականաբար պետք է լինեն մեզանից, ձեզանից յուրաքանչյուրի թիմ մեկ խնդիրը, եւ նաեւ պետության կարեւորագույն պարտավորություններից մեկը, որտեւ մշակութային ժառանգությունը հենց ոչ միայն այստեղ Արցախում, Հայաստանի Հանրապետություն, նաև մեր կորուսյալ հայրենիքում շատ կարևոր տեղ եւ դեր ունի, այդ իսկ առումով հենց մշակութային ժառանգության պահպանման ուղղությամբ տարվող աշխատանքները, կարծում եմ, ձեզանից յուրաքանչյուրի նաև ուշադրության կենտրոնում են։ Ես կարծում եմ, որ այստեղ ապագայում մենք կարևոր հանգրվանում պետք է լինենք հենց պետության դերակատարության բարձրացման։ Պետությունը պետք է ստանձնի ոչ միայն ներքին կյանքի, այլ նաև սոցիալական մի շարք հիմնախնդիրների, որը առնչում են հենց մշակույթի ասպարեզի գործիչներին։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունում տեղ ունեցած փոփոխությունները, Հայաստանի Հանրապետության զուգահեռ նաև Արցախում տեղ ունեցած փոփոխությունները կրթական ոլորտի, նաև տարբեր ասպարեզների, այսպես ասած, շրջանցել է մշակույթի ոլորտը, եւ ես կարծում եմ, ինչ որտեղ արդար եւ ազնիվ չէ, իհարկե այս հարցը մենք որոշակի քննարկման նյութ ենք դարձրել, բայց այնուհանդերձ դեռևս մեզ չի հաջողվել, եւ կարծում եմ ապագայում սա պետք է լինի մեր կարեւոր ձեռբերումներից մեկը, երբ որ մենք կարողանանք հենց այդ ոլորտում, սոցիալական հիմնախնդիրներին առնչվող ոլորտում, հատկապես մշակույթի ասպարեզի գործիչներին, որտեղ միշտ էլ, եթե ասեմ, անտեսված, ճիշտ բառը չէր լինի, բայց այնուհանդերձ ինչ որտեղ ստվերում է հայտնվել հենց մշակույթի ոլորտի գործիչները։
Մեր առաջիկա գործնեության հիմնական ուղություններից մեկը հենց համապատասխան այս ոլորտին առնչվող խնդիրներն են։ Իդեպ ասեմ, որ տարբեր ձևաչափերով նախաձեռնել ենք տարբեր ոլորտների ներկայացուցիչների հետ հանդիպումներ։ Ես առիթ եմ ունեցել մոտ երկու շաբաթ առաջ երիտասարդության ներկայացուցիչների հետ հանդիպումներ ունենալու և հատկապես նկատի առնելով առաջիկա քաղաքական մեր առաջադրանքները և նաև զարգացումները որոշակյորեն ճշգրտելու այն հիմնական կետերը ուղղությունները, որ վերաբերում են այդ ոլորտին։ Նախապատրաստում ենք կրթության ոլորտի, մենք առիթ ենք ունեցել անցած տարիներին ամբողջ կրթական համակարգի ներկայացուցիչների, մասնավորապես Ստեփանակերտում բոլոր կրթօջախներում հանդիպումներ ունենալ, առողջապահության ոլորտի ներկայացուցիչների, պաշտպանության և անվտանգության հարցերին առնչվող, ես կարծում եմ, մեր դերակատարությունը այստեղ ինքնին կարևորվել և կարևորում է, որովհետև հենց այդ ոլորտն է, որ բոլորիս այն հիմնական մտահոգող ոլորտն է, որտեղ որ հենց այդ պաշտպանական և անվտանգային հարցերը մեր հիմնական ուղղություն և ուղենիշներն են։ Ուզենք թե չուզենք սփյուռքայինի կապերի մեջ, հատկապես մշակութային կապերի ամրապնման և խորացման առումով դաշնակցություն իր դերակատարություն ունի և համազգայինի գրասենյակը լինի կամ ուղղակիորեն մեր մշակութային արժեքների ներկայացումը և մեր արվեստի տարբեր գործիչների տարիների վեր տասնամյակներ, ես կասեի, հենց սփյուռքում կազմակերպված տարբեր ձեռնարկներ ինքնին հնարավորություններ են տրվել մեր Արցախի միջազգային ճանաչման գործընթացին նաև աշխարհի ներկայանալ մեր մշակութային արժեքներով և մեր մշակույթի գործիչներով։ Մենք բավարար չենք համարել և չենք համարում այն ձեռքբերումները, ինչ որ առկա է մեր երկրում, բայց այնուհանդերձ նաև պիտի ասել, որ այստեղ մեզանից յուրաքանչյուր ունի իր դերակատարությունը և այդ հնարավորությունների օգտագործումը ինքնին կարող է լրացնել այն բացը, որ առկա է մեր բոլորիս պատկերացումների մեջ։ Ես իհարկե հաշվի առնելով, որ այս ոլորտի բարձր գիտակը չեմ, և շատ խորացված պատկերացումներ չունեմ ի տարբերություն այլ ոլորտների իմ շփումների, բայց կարծում եմ այստեղ կարևոր է մեկ բան հասկանալ և ընդունել, որ մենք ունենք այդ թիմը, որ կարող է հենց մշակույթի ոլորտում համապատասխան առաջարկների և նաև զարգացման միտումները արձանագրել և ունենալ այն հաջողությունները, որ այսօր առկա են։ Արցախը ոչ միայն պատերազմի գոտի է, Արցախը ոչ միայն ռազմականացված, Արցախը իր բոլոր հանգրվաններով նաև մշակույթի այնպիսի մի օջախ է, որը որ փաստում է համաշխարհային տարբեր հարթակներում իր ունեցած հաջողություններով։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս հանդիպման համար և նաև կարծում եմ կարող ենք սիրով ձեր հարցերին պատասխանել։